Նախագահ Արայի Քարությունյանը Մարտունի քաղաքում հանդիպել է շրջանի վարչակազմի պատասխանատուների եւ համայնքների ղեկավարների հետ։ Ինչպես հայտնում են նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, երկրի ղեկավարը նախ անդրադարձել է սոցիալ-տնտեսական ծրագրերին, նշելով, որ պատերազմի հետևանքները վերացնելուն ուղղված աշխատանքները պետք է շարունակել արագացված տեմպով։ Նախագահի խոսքով կառավարությունը Իլրումն պաշտպանական ծրագրերի հետևողականորեն իրականացնելու է նախանշված բոլոր հիմնական ծրագրերը, առանձնացնելով հատկապես բնակարանաշինական և գյուղատնտեսական ուղղությունները։ Անդրադառնալով ստեղծված անվտանգային ու աշխարհաքաղաքական բարդ իրավիճակին, Արայի Քարությունյանը նշել է, որ հիմք ընդունելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունը, Արցախը շարունակում է պահպանել իր ապագայի տեսլականը, հիմնված 3 տասնամյակ առաջ որդեգրված անկախության ու պետականաշինության ուղղության վրա։ Հանդիպան ընթացքում նախագահ Հարությունյանը լսել է ներկաների մտահոգություններն ու կարծիքները, պատասխանել նրանց ուզող հարցերին, հանձնարարականներ տվել պատասխանատու անձանց առաջիկա անելիքների վերաբերյալ։